Կառավարությունը Զանգեզուրի պղնձամոլիբդենային կոմբինատի բաժնի տեր կդառնա։ Կառավարումը կիրականացնի վարչապետի աշխատակազմը։ Արդյունաբերական ընկերությունը, որ կոմբինատի 60% սեփականատերն է, ցանկություն է հայտնել Հայաստանի Հանրապետությանը նվիրաբերել սեփականության իրավունքով իրեն պատկանող ընկերության 25% բաժնետոմսերը։ Կառավարության երեկվա նիստում որոշում է կայացվել, որպես սեփականություն ընդունել բաժնետոմսերը և դրանց կառավարման լիազորությունը վերապահել վարչապետի աշխատակազմին։ Որոքման համակարգերի նորագույն տեխնոլոգիաներ ունենալու սուբսիդավորվող վարկերի պետական աջակցության ծրագրից հիմա կարողանում են օգտվել 3 հեկտարից ավելի հողակտորներ ունեցողները։ Տարածքային կառավարման և ենթակառուցվածքների նախարարությունը քննարկման է դրել մինչև 3 հեկտար հողակտոր ունեցողներին աջակցելու որոշման նախագիծը։ Կառավարությունը մտադրություն ունի աջակցել նաև փոքր հողակտոր ունեցողներին։ Անձրևացման, կաթիլային արդի որոքման համակարգեր ներդնելու դեպքում առաջարկվում է 5 տարի փոխհատուցել ջրի վարձավճարը։ Շուրջ 1 հեկտար ներդրած կաթիլային արդեն հողատարածքում մենք ծախսում ենք շուրջ 4000 խորանարդ մետր ջուր։ Ավանդական ակոսային եղանակով որոքելու դեպքում 1 հեկտարի հաշվով ջրի ծախսը գերազանցում է 8000 մետր խորանարդը։ Ջրային կոմիտեի մասնագետները հաշվել են, հնարավոր է ևս 22000 հեկտար մակերեսով փոքր հողակտորներ որոքել կաթիլային համակարգով։ 22000 հեկտար հողատարածքները նոր տեխնոլոգիաներով որոքելու դեպքում կունենանք շուրջ 88 միլիոն խորանարդ մետր ջրի օգտագործում։ Նոր տեխնոլոգիայով որոքման դեպքում բացի խնայողությունից ջուրն օգտագործվում է նպատակային, կրճատվում է հող օգտագործողի ծախսը, աշխատանքը բարձրանում բերքի որակը։ Արևելյան գործընկեր 6 երկրի ներկայացուցիչներ հանձնեն առել ձեռնարկել բոլոր անհրաժեշտ քայլերը, որպեսզի տարածաշրջանային ռոմինգի համաձայնագիրը 2021 թվականի դեկտեմբերի դրությամբ պատրաստ լինի ստորագրման։ Ինչպես տեղեկացնում են Եվրամիությունից, ակնկալվում է, որ տարածաշրջանային ռոմինգի համաձայնագիրը 5 տարվա ընթացքում գրեթե 90% կնվազեցնի ռոմինգի արժեքը արևելյան գործընկեր երկրների և Եվրամիության միջև։ Դրա ընդհանուր դրական ազդեցությունը գնահատվում է 4.6 միլիոն եվրո։ Արևելյան ընկերության անդամ են Հայաստանը, Վրաստանը, Ադրբեջանը, Բելարուսը, Ուկրաինան և Մոլդովան։ Արաբական Միացյալ Էմիրություններում մեկնարկել է Դուբայ Էքսպո 2020 համաշխարհային ցուցահանդեսը, որին առանձին տաղավարով մասնակցում է նաև Հայաստանը։ Ընդհանուր առմամբ ցուցահանդեսին այս տարի մասնակցում է ռեկորդային թվով ավելի քան 190 երկիր, այնտեղի ունենում յուրաքանչյուր 5 տարին մեկ։ Նախորդ տարի հետաձգվել էր COVID-19 համավարակի պատճառով։ Էքսպոյին մասնակից երկրները 6 ամիս շարունակ գտնվում են մեկ տանիքի ներքո, ներկայացնելով իրենց երկրների արտադրական և զբոսաշրջային գրավչություններն ու կարողությունները։ Հատուկ այս էքսպոյի համար Դուբայում կառուցվել է մի ամբողջ քաղաք մետրոյով, մոտ 200 ռեստորաններով և սրճարաններով, նաև այլ ենթակառուցվածքներով։ Էքսպո քաղաքը բաժանված է 3 գոտու և յուրաքանչյուրն ունի իր անվանումը՝ շարժունություն, կայունություն և հնարավորություն։ Հայաստանի տաղավարը տեղակայված է հնարավորություն գոտում։ Էքսպոյի բացմանը հայկական պատվիրակությունը ներկայացել է էկոնոմիկայի նախարար Վահան Քերոբյանի գլխավորությամբ։ Մենք կարծում ենք, որ մեր էթնոտեխնոլոգիական անցյալը ներկայ և ապագան էապես առանձնացնում են մեզ աշխարհի այլ ազգերից։ Բազմաթիվ ոլորտների ներկայացնելու ենք ես 6 ամսվա ընթացքում, որպեսզի կարողանանք հետաքրքրությունը Հայաստանի նկատմամբ ներդրումների, տուրիզմի արտահանման առևտրի ուժեղացնենք, խթանենք և կարողանանք ես էքսպոյից առավելագույնը տանենք տուն։ Երևանի պետական համալսարանը Վրաստանի, Բուլղարիայի և Հունաստանի ուսումնական հաստատությունների հետ համատեղ մոտ 1 տարի ուսումնասիրել է զբոսաշրջության նոր ուղղությունը, փորձառնական զբոսաշրջությունը և դրա զարգացման հեռանկարները Հայաստանում։ Երբ որ ժամանակին գալիս եւ տեսնում էին լավաշ եւ այդ լավաշը ուտում էին, հիմա լավաշին ոչ միայն ուտում են եւ համ են ուզում, այլ ամբողջ այդ պատրաստման, թխման և դրա վերջնական արդյունք դառնալու պրոցեսին են մասնակից լինում։ Հայաստանում և տարածաշրջանում զարգացող զբոսաշրջային նոր տեսակում, սակայն չկա մշակված ռազմավարություն, որը կնպաստի ոլորտի հնարավորին արագ զարգացմանը։ Միջազգային գիտաժողովի հիմնական նպատակն է տուրիզմի այս ճյուղն օգտագործելով ապահովել կայուն տնտեսական զարգացում Սևծովյան տարածաշրջանի երկրներում։ Ծրագրի առանցքում յուրաքանչյուր երկրի ժառանգության, մշակույթի, ավանդույթների արժևորումն է։ Ստեղծված պայմաններում մեր գործընկեր յուրաքանչյուր երկրի համար առանձին ռազմավարություն կներկայացնենք զբոսաշրջության այս ճյուղի զարգացման համար։
Լոնդոնի եւ Նյու Յորքի բորսաներում էլեկտրոնային առևտրի ընթացքում նավթի համաշխարհային գներն աճել են։ Լոնդոնի բորսայում Brent ապրանքանիշի դեկտեմբերի մատակարարումների ֆյուչերսների գինը բարձրացել է 0.54%-ով եւ կազմել բարելի դիմաց $78.73. Նյու Յորքի ապրանքային բորսայում WTI տեսակի նավթի նոյեմբերի մատակարարումների ֆյուչերսային գործարքներն աճել են 0.40%-ով եւ կազմել բարելի դիմաց $75.33. Հայաստանի կենտրոնական բանկը տեղեկացրել է, որ հոկտեմբերի 1-ի տվյալով ամերիկյան դոլարը միջին արժեցել է 485 դրամ 32 լումա, եվրոպական արժույթի գինը կազմել է 561 դրամ 95 լումա, ռուսական ռուբլու արժեքը սահմանվել է 6 դրամ 64 լումա։